ինչու ենք ասում, որ իրականում շոու էր այնտեղ ներկայացվում, որովհետև ներքին ինֆորմացիա կա, հենց իրենց ներսից տեղեկություն են հայտնում, որ ինչպես է ցանկը իրականում ընտրվում այդ պատգամավորների։ Նիկոլ Փաշինյանը անձամբ հարցնում է. «Դու պատրաստ ես կողմ քվեարկել իմ կայացրած յուրաքանչյուր որոշմանը»։ Ու եթե որևէ մեկը այսպես կամուկացի մեջ է ընկնում կամ փորձում է հասկանալ, իսկ օրինակ ինչ որոշում, ասենք, եթե Հայաստանի շահերին դեմ է լինելու, Նիկոլի պարագայում պարզ է, չէ, որ ինքը այլ որոշում չի կարող կայացնել, միանգամից ասում են բարի ճանապարհ եւ հայտնվում է սև ցուցակում։ Այսինքն սրանք նույնիսկ շատ համարեցին ուսապարկ լինելը, որովհետև ուսապարկը իր բովանդակությամբ կարող է եւ ինչ որ մի օգտակար բան էլ կարողանար անել, բայց հիմա ուզում են իրենք նույնիսկ այդ ուսապարկերին վերածել որպես կնոպկա սեղմող, ամորֆ, անդեմ, անկարծիք ինչ որ Բայց ես կարծում եմ, որ հիմա էլ է այդ վիճակը։